Ողջույն անգիներիս, ուրեմն բարի լույս եւ առավոտի լույսը արեգակն արդար, փառքը անվան հոր եւ որդու եւ ոգուն սրբո ամեն օրդյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հիսուս Քրիստոս Աստված է, ով որ նստավ աչն մեր հոր եւ գալիս է, Պահյայի պահպանյաս ազգս հայոց եւս երգիրս Հայաստանյաց, ընթովանի սուրբ եւ պատվական խաչովը Քրիստոսի ամեն փառք անվան հոր եւ որդու եւ ոգուն սրբո ամեն։ Ուրեմն ժողովրդիս ուզում եմ կոչ անեմ, որ հասկանաք տարբերությունը. Այսինքն բոլորս հասկանանք տարբերությունը, որը որից հետո է շատ կարևոր կետեր պիտի նշեմ, երբ որ շատերդ ասում եք, այս Իսկանդարը, որ բերեց Սերժիկը եւ ոչ Նիկոլը։ Հիմա ես ձեզ մի բան ասեմ, Սերժիկը չի բերել Իսկանդար, ռուսն ա բերել, որ պահի ՆԱՏՕ-ի վրա, էդի քո զենքը չի։ Դու չես կարա կրակես այդ զենքը, հայ։ Եվ դու լավ գիտես դա։ Եթե Նիկոլը բերած լիներ, մենք հաստատ օգտագործել էինք այդ զենքը թշնամու դեմ։ Միլիարդ տոկոս։ Կամուրջները, ջրամբարները, բոլորը disabled եղած էր, բայց ինքը չի բերել։ Ձեր պապան Սերժիկն ա բերել, դրա համար մենք չենք կարողացել կրակենք, որովհետև դա Ռուսաստանի զենքն ա, պահած ՆԱՏՕ-ի վրա։ Պարզա, անցանք առաջ անգիններս, շատ արագ, չեմ ուզում անգրագետ մոտենան մեզնից որևէ մի խումբ կամ մեկը, ժամանակն ա մի քիչ գրագետ մտածելու, հա, ուրեմն ջարդված դեր այս բնութագրություններիս համար ներողություն եմ խնդրում, բայց ես օրինակ հարավային Կալիֆոռնիայում շատ եմ փնտրել հայ, մեկ-երկու ավակ ունեմ, խոսք չունեմ նրանց, բայց գրագետ զինվորական, որ ասել են, որ իրանք, մեկը ասել է ինքը գեներալ է, մույսը ասել է էսա ենա, մեկ-երկու հատ գրագետներ ճանաչել եմ, եւ վերջերս պատիվ եմ ունեցել ճանաչեմ մի հավերժացած հերոս տղու, եւ այսպես, բայց մնացածդ, որ հանդես եք եկել զինվորական, ես այդ գրագետ զինվորականներին շատ եմ փնտրել ստեղ, հարավային Կալիֆոռնիայում ու չեմ գտել, որովհետեւ չկաք, դες բան չկա։ So իզուր տեղը անգրագետ մեկնաբանություններով մի խափեք ժողովրդից։ Երկրորդ հերթին, հարավային Կալիֆոռնիայի անգին ժողովուրդ, ես չեմ կարող մատնացույց անել, իրավունք չեմ վերապահում, բայց կարող եմ ասել, որ ունեմ հզոր հիմքեր հավատալու, որ Գլենոքսի վրայի հավաքված փողերից զգալի մասը հիմնադրամի համար են հավաքում ասողները, բայց այնտեղ կա Արցախ Strong, որ դաշնակցությանն է պատկանում, շատ բաներ, որ այդ փողերը գնացել է այսօր ֆինանսավորելու մեր երկիրը դիստաբիլիզացնելու եւ հայոց պետականության վրա այս հարձակումները իրականացնելու ես վստահ եմ դրանում։ Այսինքն մեզ դրել են տխմարի տեղ, որ ասել են մեր զինվորների հետ եւ մեր զինվորների կողքին 1000 գույնի ակտիվիստ ունի հարավային Կալիֆոռնիան, ես ընտրում եմ ոչ մեկի հետ չգործել եւ ոչ մեկից ինչ որ վստահություն չներշնչեմ ու արտաշնչեմ սենց կամ ոնց, հա, չունեն Դավերիայի խարակտեր, որ ունենաս այդ վստահություն, կներեք։ Երկրորդ հերթին այսօր ժամը 3-ից սկսած Գլենդելի քաղաքապետարանի առջև նույն մեր վրանը խփած բարձրացրած մեր վրանը եւ լեգիոնի անդամագրության աշխատանք է իրականացվելու եւ ով որ ցանկություն ունի միկրոֆոնը վերցնի ելույթ ունենա հրավիրում ենք ազգին այսօր ժամը 3-ին Գլենդելի քաղաքապետարանի մոտ այս պատերազմը որ մենք տեսանք սա ավարտված չի եւ այլևս ուզում եմ հայ համայնքին խնդրեմ մի բան ամեն ձևի խապվում ենք օրինակ մեկը ես շատ եմ խապվել ժամանակին մարդկանց ինչ որ կարծել եմ մեկը էսիա էնիա եւ սոցցանցերով եւ մեսեջներով կարողացել են ինձ խապեն իմ եղբայրներին դեմ հանեն այս կողմ են կողմ տեսակ պրոպագանդիկ բույնը քանդեցին բռնեցին մի խումբ լկտիներ որ նստած ինչ որ բաներ էին անում չէ Նիկոլ հրաժարվին այսօր նշանակում է հայոց պետականությունը զիջել եւ եթե ինձ հարցնեք դիստաբիլիզացման process է դա որ մեզ լրիվ քանդեն եւ մեր պետականությունը խլեն մեր ձեռքից ես չեմ ասում միայն վարչապետովա եթե միայն վարչապետով լիներ նա շատ բան կաներ մենք ենք մենակ թողել իրան եւ դրսում ինչ վերաբերվում է Լոս Անջելեսի համայնքին մենք ենք տվել
այդ տարածքը իրենք Հայաստանում չեն տվել, որովհետև մենք ենք, որ զորք ու լեգիոն կայացնող կառույցների վրա հարձակվելու թույլ ենք տվել ձեզ։ Դուք գիտեք ինչ, շատ պոռնկացած մի կլան եք Լոս Անջելեսում, կշերքի ծանր կողմը վազող եք և 15 դռան շուն եք դուք, որ կարողացել եք այս ամբողջ ժողովրդին խաբեք, զինվորի փողը տանեք տակ Քոչարյանի ու Վանեցյանի հակապետականություն հեղափոխությունի փրթեն։ Շուշիներում, եսիմ որտեղներում, ձեր տները մի հերգիսեք, մի այրեք ու դուրս մի եկեք։ Սուտ տվյալների վրա մի հենվեք, մի ապավինեք։ Շատ սուտ լուրեր է տարածվում, որի միջոցով ձեզ այսպես տեխնիկի հանում են ձեր շատերին տներից։ Դուրս մի եկեք, անգիններ, վերադարձեք տղաների մոտ և փորձենք այս ամեն ինչը ստաբիլիզացնենք։ Հիմա այս շները, որ Լոս Անջելեսում են, ես միայն կարող եմ խոսել իմ ջունգլիներից, որ անգրագետներով շեղեցիք մի ամբողջ զորք, բա գալիք բախումին ոնց պիտի անենք, որ մենք դրսում չենք պատրաստվում, որ թիկունք կանգնենք մեր հայրենիքին։ Ինչի եք դուք խոչընդոտում և խցանում հայկական լեգիոնի կորպուսի աշխատանքը, ակտիվիստներ, որովհետև ձեր արտուրիկներով, ձեր անգրագետ ինշորանս ծախող ու կոշկակար արմեններով, ձեր AMGA տաղավար TV-ով և հորիզոնով, այս ձեր բոզերի կներեք բաների հավաքացուներով, շատ բաներ եք իրականացրել, որը նշանակում է լավ լսեք, contained and diffused, այսպես կհավաքեն դրոշակներ թապտալ կտան, սիգնալ կտակ կհոգնեք կետակ տներով, դրան ասում են containment and diffusal, 1000 անգամ կրկնել եմ, հիմա 10,000 անգամ չեմ պատրաստվում ասեմ, կամ պիտի մարդ դառնանք կամ ոչ, պիտի հասկանաք, որ օրինակ Արտուր Սահակյան են ուղարկել Հայաստանից, լավ լսեք, ինչի են ուղարկել այս մարդուն, ինչ ասում այդ մարդը, պաշտոն չտվեց Նիկոլը, հարցակվավ Աբիշնիկ, էդի Արմենն է, ինքը այդ Աբիշնիկը չի, ինքը գիտի ինչի համար է եկել և ինչա կազմակերպում Լոս Անջելեսում։ Այսօր Գլենդելի քաղաքապետարանի առջևից հայը գալիս անցնում է և տեսնում է հակահայոց պետականություն ելույթ և չի իշտում միկրոֆոնը կողի իրա արյումյա, չի իշտում մի երկու լավ բան ասի, թուրքը իրանց միջոցով մեր խորությունը լավ ստուգել է արդեն։ Այդ տատիկ պապիկներին, որ հավաքել էր, խոսում էր։ Մենք անդամագրության աշխատանք ենք իրականացնում անգիններ։ Ժամեր առաջ էլ զրույցներ ունեցա Երևան բան, ես այլևս ոչ մեկիդ հետ գործ չունեմ։ Ես դրսի ուժը պիտի կայացնեմ, որ տեր կանգնեմ իմ հայրենիքին։ Ձեր տեսանկյունից իմ հայրենիքը տարբեր է, տեղացի շներին է վերաբերվում։ Մարդկությունը ուրիշ հայության մեջ է մնացել։ Ձեր 90%-ը անմեռոն է, 40 տարեկան էշ, կնքված չի։ Մենք ուրիշ տեսակ ենք հիմնում ամեն ինչ։ Դրա համար մենք ուրիշ տեսակ ենք տեր կանգնելու մեր հայրենիքին։ Դուք այսպես էլ կշարունակեք, մինչև հիմա Պավլիկ եք խոսացնում, այ ախպեր։ Այս քրդի լոլոն երբ եք կասեցնելու հասկանալով, որ այսօր եթե բախում լինի, էլ նույն իրավիճակի մեջ ես։ Փորձեցի կամավորական կոչված կողմի հետ աշխատել և զարգացնել իմ ներդրումն անձամբ անելով, ես չեմ ասում մի ծաղիկով գարուն բերեի ազգին, բայց տղաներ, եկեք մի հատ խելքս գլուխները հավաքենք և մի հատ աշխատենք այս կամավորական կոչվածը մշակելու detached բատալյոն։ Այս ընթացքում գնացել եմ կակաչների դաշտերն եմ ընկել ձեր զրույցներով, ձեզ որևէ մեկի հետ, որ ծանոթանում եմ Երևանում, 90%-ը դառնում եք պրոբլեմ։ Բայց ես գործ եմ փորձում առաջ բերեմ։ Եվ ես միայնակ չեմ կարող անեմ։ Դրա համար Լոս Անջելեսի հայությանը կոչս ձեր տված փողերի զգալի մասը գնացել է Վանեցյանի հեղափոխությունը ֆինանսավորելուն, չմոռանաք։ Եվ խոսքս վերաբերում է հենց գլենոքսների վրա ձեր հավաքած փողը, ես հիմքեր ունեմ դա կասկածելու։ Հեսակ մեզ տխմարի տեղ են դնում։ Այսօր Քոչարյանին նպաստողը Գլենդելի քաղաքապետարանի, այդ ձեր Գլենդելի։ Իմը չի, ես ուղակի ստեղ ապրել եմ և լիքը լավ ախպերներ ունեմ ստեղ։
Լիքը աղբերներ ունեմ, որ պետք է ազատության մեջ լինեն, բայց ներսն են։ Ձեր սութի, բայց ծլվալիք գողի փրթեների պատճառով։ Լիքը լավ աղբերներ ունեմ, փակի մեջ են։ Ինչի պիտի փակի տակ լինեն։ Որովհետև մաքուր տղեկ են դրա համար։ Եվ կարողացել եք սարքեք նման տղեկի գլխին։ Էսի առանձին իր սեկտերը, իր դեմոգրաֆիան, հա։ Ես հանցագործ աշխարհը չեմ հարգում, հանցագործ չեմ հարգում, ասել եմ, իմ աղբերների մեջ եմ ասել, ես ու սատիր հարգող եմ։ Բայց այրունս է, եղբայրս է, ու բանակիս զգալի մասը գցել եք չուլ ու փալասների մեջ ու քաշ եք տվել, գցել եք ճաղերի ետև, դուք։ Մեկ-երկու գող կա, որ կարելի է մի օր հետներդ խոսալ, թե դուք ի վերջո պիտի հասկանաք, որ ազգից բարձր ճիշտ չկա, քո ճաշտերդ կողին են ստեղ, որտեղ որ ձենը դուշ չի գա, ազգից բարձր ճիշտ չկա, ու սատիր հարգեք։ Անգին ժողովուրդ, ես խնդրանք ունեմ ձեզ, հասկանաք ի վերջո, պատրաստ է համակարգը հակուկապն ու ամեն ինչը, որպեսզի պատրաստվենք թեվութիկուն կանգնելու մեր հայրենիքին, որովհետև նորից չեն ուզում, նորից թույլ չեն տալիս, որ հայկական լեգիոնի կորպուսը, այո, զինվորական ու ռազմական առումով եմ ասում, պատրաստվի եւ թեվութիկուն կանգնի եւ մեկ ու մեջ էսպես կորպուսը լիցկավորի մեր հայրենիքի պաշտպանության, ինչի չեք ուզում։ Դե ղժղժիկներ, բաներ, ակտիվիստներ, ամեն մեկդ մի բան է ասում։ Ես ասում եմ սա, որ ամենակրիտիկալ, ամենակարևոր օջախը մեր ռազմական օջախն է, եւ սրանք հենց Լոս Անջելեսում խոչընդոտել եւ խանգարել են ու խայտարակել են այս աշխատանքը ուղղակի։ Նույնիսկ մարդ են ուղարկել, որ մեր մեջ լինի ու ինչ-որ զեկուցվի։ Տոտանգալ։ Ես ովի ու քոչի հոտը քովնից վաղուց եմ առել, որ եկե նստել ես իմ տանը, նույնիսկ իմ մամայի սարքած սուրճն ես խմել։ Այդ դավաճան պորնիկի ծանունտներ։ Դավաճան բոզի լակոտներ, կներեք կոպիտ ասելու սառավոտ շուտ։ Դուք նժդեի սեղանն եք դավաճանել, ձեր զառիկներով ու եսի մինչերով։ Բայց օրը կգա կճշտենք, ինչ վերաբերվում է էնում, որ աղբեր էի ասում, թե ինչ, 1000 օղորմի են աղբերներից, որ կորցրել եմ, ես իրանց հիշատակը դապնե պսակով, ծաղկե պսակով, զինվորական ձևով ուրիշ ձևի կհարգեմ, բայց իրանց բարեկամ ազգական ընտանիքի անդամների հետ գործ չունեմ, ալշվերից չունեմ, ինձնից հեռու մնացեք։ Սա բաց ու բացահայտ ազգի առջև եմ ասում։ Հեռու մնացեք, որովհետև 1000 ներողություն էլի, շատ անգամ սենց կա մի իրականություն, որ ասում է խմած մարդուն բարև տվինք, հայկական խոսք է, խմած մարդուն բարև տվինք քակ տնկանք արա, չի թողում փեշս։ Անենց խոսալու ձև ունեք դուք, շատերդ, որ ձեզ մի քիչ խոնար ու հեզ եւ այդ նուրբ ժպիտը դեմքին, որ ես վարժ եմ այդ մտնոլորտին, ասում է environment will cause social development, գիտնականներն են ասել, միջավայրը dictate եւ կթելադրի եւ կհրամայի քո սոցիալ աճը, եթե անասունների մեջ ես միշտ, անասուն կմեծանաս։ Ես հրավիրում եմ բոլորին չէ, այն բարոյականը, որ պահպանվել է իմ հայրենիքում, իրոք Աստծո կողմից օրհնություն ա, որ աշխարհը մնա իր ճիշտ շարավիղի վրա, բայց բերանները բացելուց քարը կշռեք նոր գցեք էլի, որովհետև հզորությունը կյանքի եւ մահի լեզվի մեջ է, տղա ջան, իմացի ում հետ ինչպես ես խոսում։ Ես թքած ունենամ որևէ մեկի կարծիքի վրա։ Ես գիտեմ մի բան չեք մշակել ճիշտ կամավորական կողմը, վերևից ներքև ինչքան ազատամարտիկի մեծեր կան։ Ճիշտ չի մշակվել կամավորական կողմը։ Եվ դուք ворներս բաց եք թողել դուշմանի առջև, որովհետև ճիշտ չեք մշակել։ Որպես detach, գեր ժամանակակից ու գրակետ, detach բատալյոն, պահեստային ու reserve զորք։ Հրացանը առնեմ դիրքեր վազեմը, այս օրը կգցի մեզ։ Գալիք օրին էլ կգցի այս օրը, եթե խելքս գլուխները չհավաքեք, պարոնայք սպաներ։ Ես ունեմ իմ ասելիքը, ասեցի իմ ասելիքը, դե հիմա նայեք։ Գնալու եք գլուխներդ խփեք այն ստոլբին, դուք տեսեք ոնց եք խփելու։ Նիկոլը հրաժարվավ, դուք երգիր չունեք պետականություն։ Եթե Արայիկ Հարությունյանն ու Նիկոլ Փաշինյանը չմնացին ղեկավարության մեջ, եւ դուք ետ չբերեցիք խնդրել աղաչելով այն падգամավորներին, որ
այսօրվա 17 բոզերի հետ կապ չունեն, դուք կկորցնեք ձեր պետականությունը։ Ավականում գրասենյակի խաթոր, որ ոռը տաթորին տնես չես ունենա այդ հնարավորությունը, արդեն տվել ես ռասին կեսը, որովհետև մենակ թողիք մարդկանց։ Դրոշակով արաբական պարպարող դաշնակ պոռնիկներ։ Դուք սպանեցիք մեր երեխեքին եւ դուք թիկունքից խփեցիք շատ հարազատների։ Պիտի խնդրեմ մի բան, 1-2-ի անունը որ տվել եմ ու տալիս եմ, որ ինքը իմ թեւ ու թիկունքը աղբերն ա եղել, չի նշանակում ընտանիքի անդամների իրավունք են վերապահում։ Ինձ ասելու, որը որից հետո է։ Ձեր ընտանիքի անդամն է, բայց նա հավերժացած դաբնեպսակներով զինվորական իմ սրտանց հարգած զինվորական եղբայրս է։ Ես քեզ դալնի տալու կարիք չունեմ, արա։ Ուզում այդ զինվորի մայրը լինի, ես կգամ ձերքը կհամբյուրեմ։ Բայց ինչ վերաբերվում է ինձ, թե զինվորական առումով ինչ տեսանկյունով ինչ հարգանք ունեմ, դա քեզ չի պատկանում, ինձ է պատկանում։ Եվ մի խախտի իմ իրավունքը, իմ հարգանքի տուրքը եւ հարգանքով մնալու եւ հավերժացնելու process-ին եւ այդ խնկավարությունը իմ իրավունքից ելնելով անեմ։ Շատ էլ որ քերրիտ է։ Հետո ինչ։ Քերրիտը կողքը լեյր։ Ես հարգում եմ առանձնին եւ այլևս ոչ մեկի ազգ ու բարեկամի հետ գործ չունեմ որևէ մի զոհված հերոսի։ Ես իմ տեսանկյունից, իմ տեսակով եւ իմ հայացքով եւ այո Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժերի ռազմական ակադեմիայի կրթությունն էլ ոնց են հարգանքի տուրք մատ, ես իմ ձևով եմ հարգանքի տուրք մատուցելու։ Չես ընդունում գնա բողոքի, բայց չես կարա արգելես։ Ոչ մեկիդ հետ գործ չունեմ, որևէ զոհված հերոսի ընտանիքի հետ գործ չունեմ, որևէ մեկի կնգա հետ, մոր հետ, տղու հետ, այսուհետև խաչ-փաչ, ձեր հետ գործ չունեմ, որտեվ խմած մարդուն բարև տվի քակն ընկա։ Էսի մի քանի տասնյակ մարդու է վերաբերվում։ Հետ քաշվեք, թողեք մենք գործ ենք անում։ Ես հայրենիքում պիտի օջախը հիմնեմ։ Եվ եթե տեսնեմ Հայաստանը, եթե Հայաստանը այսօր փշալարերից կախված անկախություն չունի, անկախություն ունի, ես պետք է կարողանամ այդ օջախն ու գրասենյակը հիմնեմ։ Դե եթե մարդասպան չեն, կկարողանամ, չէ՞։ Հատուկ իմ տեսակի համար ասել եմ փոսկա փորած։ Ոնց էլ անեն, ինչքան էլ մռմռան, հայկական լեգիոնի կորպուսը կայացել է ու կայանում է, եւ մենք երկնքից պետք լինի, կրկնում եմ զամբյուղով ու սենց սպիտակ կտորը վրան, երկնքից կիջնենք, բայց մենք կանենք ինչ պետք է։ Մենք մեր հայրենիքը չենք զիջում, մենք շատ ջղայն կրվազան աղբարի թուլեք ենք, ջոգիկ անմեռոններ, բավական է իմ սուրբ երկիրը, զիջենք անգրակետ տուպոյ պապա ռոզաների մեդալակիր, բավական է դավաճան հայվաններ, մեր սուրբ երկրին տեր ենք կանգնում, ով լեգիոնից է, ուրեմն իսկական նժդեական է, իպը միշտ հայ, դուխով միջև վերջ, ամսի 19-20-ի կողմերը մի քիչ թպրտոց եմ սպասում, այս Թուրքի կողմից, բայց էդի ոչ միտեղ չի գնալու, ոչ միտեղ, ռուսը եկել է իրա գլուխը պահի, երորդը կրկնեմ եզրափակիչ, Իսկենդերը քո զենքը չի հայր, դու չէիր ջոգում, որ պիտի պետք լինի էդի օրը գա, կրկնելու եմ, ժողովուրդ, կրկնելու եմ, եթե Նիկոլի բերած զենքը լիներ Իսկենդերը, մենք մի դիվիզիա կրակել էինք այդ զենքը, դու այսօր չես կարա կրակես էդի, որտև գլուխդ այնքան ես կոխերրասի ոռը, որ չի դուրս կա, պտի քաշեմ հանեմ, ձետ կսեմ, որ դուրս կա, պարզա, մեկս մյուսից խաբեությամբ չզբաղվենք այլևս, պիտի խնդրեմ, կրկնում եմ, զինվորական օջախ ասա, այլևս անձնական առումով ոչ մեկդ մի մոտեցեք ինձ։ Եթե մեկը զենք բռնելու հայրենիք պաշտպանելու նպատակ ունի, ուրեմն թող կրթությունը ստանա ռազմական։ Ես անկիրթ ու անգրագետ անմեռոնի հետ խրամատ չեմ կանգնում, որտեղ մի քանիսիդ խոսալը լսում եմ։ Փանթի փալաս չեմ ընդունում։ Կամ դիսցիպլին, կամ էլ այս էթիկան առանց խախտելու մենակ կկանգնեմ, բայց ես թույլ չեմ տա զինվորական էթիկան ծռեմ, որպեսզի համակերպվի քո այդ պպզողական կեցվածքին։ Այտենց չի լինում տղա ջան, այտենց չի լինում աղջիկ ջան։ Կամավորական զորք, որը կոմունիկացիայի մեջ է զինված ուժերի հետ,
Այ թե որտեղ ա եղել բուն Կրեմլի դաշնակ ու Ղարաբաղի կլան, որ չիրականանա այդ զորքը, այ թե որտեղ ա իրանց սարսափը, հենց դրսի ուժը, որ կապում ենք հայրենիքի հետ, հիմա էլ ենք կապում, իմ հարազատներին, իմ պիտի բերեմ, գալիս ենք տուն գնում ենք Վան, եւ դա ոչ տուրիստ, բյուրավոր զորքերը կկոտորվեն մեր առջև, խոստանում եւ այդ վանքերում մենք կիրականացնենք խնկավարություն։ Աստված օրհնի բոլորիդ, կսպասենք եւ կոկիկ 1-2 հանճարներիս էլ հրավիրում եմ, եթե ուզում եք մի երկու բան ասեք ժողովրդին, միկրոֆոնը ձերն է։ Մնացած ակտիվիստ, հիմա ասել է ինչներդ քաշեք, ոչ մեկդ խոսալու իրավունք չունեք, ժողովրդից մեջ հանճարներ կա, որ չեմ կարա զիջեմ։ Այդ ավակները պիտի մասնակցեն մեր հայոց պետականության եւ մեր երկրի կառուցելու աշխատանքին, որոնց առջև ես միշտ կրտսեր եմ։ Խելոք ականջներս կախ, իրանց ապտակը համարում եմ ինչպես որ կամանդիրս, որ Հայաստանում է, որպես կողմնացույց եւ օրհնություն անպակաս լինեն իմ ավակները։ Սիրում եմ քեզ Հայաստան, ծառայում եմ Հայաստանիս Հանրապետությանը կամավոր մինչև վերջ երդվում եմ։ Ձեր կաբինետը ուսադիրները ձեր քամագը մցրեք։ Պետք չի մեզ։ Մենք կամավորորեն կկառուցենք այս բոլորը եւ կանգնած ենք մեր վարչապետի կողքը եւ Արայիկ Հարությունյանի կողքը։ Կնա մռմռա նստի ուր ուզում ես, ինչ ուզում ես բողոքի։ Կանգնած ենք մեր պետականության թիկունքին։ Կանգնած ենք մեր վարչապետի դուք մտեք, օրնիկներ, դուք իմ պետականությունը քանդող կոնկրետ, սիրում եմ քեզ ազգ, ընտրյալ ազգ, տեսնվենք 15:00-ին